ունեն ամբարդ, կարողական վարդ, ուսանողական վարդ, գյուղատ։ Ես Անտոնն եմ, ես այն մարդն եմ, որը ուղղակի անընդհատ փորձում է պրոցեսներին մի կողմից մասնակիցներ, մյուս կողմից հետևել, որտեղ դի իմ ամենամեծ մոլուցքներից մեկն է, այն ինչ որ հասարակության մեջ պրոցեսները հասկանալը։ Հիմնականում այդ ինչ որ նախաձեռնություններ է, որոնք բողոքն են փորձում հասցնել տեղ։ Համարի բոլորը կարելի է ձևակերպել հանուն սոցիալական արդարության բողոք, բայց դեռ այն թեմաները, որոնք իմ հետ քիչ էին առնչվում, ես փորձում եի շատ չմասնակցել, միշտ ինչ որ բան փորձում եի գտնել, որ իմ հետ հաղորդակցումը, որը կլինի նաև իմ բողոքը, որ ես անկեղծ գնամ ու մասնակցեմ ու խոսամ դրա մասին։ Ես կարծում եմ, որ դա ինձ որ իմ ընտրությունն է, ինչ որ չափով դետերմինացված պրոցես է, որ ես չէի կարող չլինել այն մարդը, որ չի կարող մնալ անտարբեր, որովհետև ես, չգիտեմ, փոքր ժամանակ կրելեմ այն Հայաստանում ոչ հայ լինելու ստիգման, ուղղակի հայ չլինելը կարա նշանակի, որ այն շատ վատ տղայական կրիվների ժամանակ քո հանդեպ կարելի լինի այլ վերաբերմունք, չգիտեմ, քո խոսքի հանդեպ, թե ա դա պարզ է, դու ռուս ես, ինչ դեռ ռուսերը չեմ ասի, բայց դա դու հայ չես, պաստորեն դու չես հասկանում ստեղի կանոնները, դրվածքը, մշակույթը, այդ ամեն ինչը, չգիտեմ, արժանապատվության մասին գաղափարն էլ քո համար այդքան ուժեղ չի, դու հասկանում ես, որ մի բան այն չես հասկանում խի սկզբից, հետո սկսում ես հասկանալ։ Այ հասարակությունը դա ուղղակի Հայաստանի հասարակությունն է, որի մեջ կա ազգությամբ եզդի, ազգությամբ հույն, ազգությամբ ուկրաինացի, ազգությամբ ռուս։ Չէ, այդ հարցը իմ համար չի եղել, հա, ազգությամբ ով է շահելու։ Ես այդ ծնվել եմ, ստեղ մեծացել եմ, պատրաստվում դեռևս ստեղ ապրեմ։ Այսինքն ցանկացած շարժումը, որը հանուն սոցիալական արդարությանն է, որը նայրիտի գործադուլն էր, որը 2008-ի հենց Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած շարժումից սկսած, եթե ես տեսնում եմ, որ դա պիտի բարելավի քաղաքական կյանքը այն միջավայրի, որի մեջ ես եմ ապրում, ուրեմն դա իմ շարժումն էր։ Բնությունը իրական մենակ ոստիկանությունից եմ տեսել, բայց դա ոստիկանությունը դրա համար շատ շատ էր կարան ասեմ, ոչ միայն ակտիվիստները, հա, ցանկացած իրավիճակ, երբ որ դու ընդունում ես ձեռքը մարդու, ով ունի քո հանդեպ իշխանություն, ու այդքան էլ լավ չի հասկանում, ինչ պիտի անի թե իր իշխանության հետ, թե քո հետ, այդ իշխանությունը ունենալով, ինքը բռնություն է գործադրում քո դեմ, ինքը իր ամբողջ ժղայնությունը, ամբողջ լարվածությունը, ու ամբողջ չբավարարվածությունը, սոցիալական կամ էմոցիոնալ, ուղղակի շուռ է տալի քո դեմ։ Իսկ որ ասեմ, արդյոք զգացել եմ խտրականություն որպես ակտիվիստ, երևի մենակ աշխատանքի հետ է կապված, դրա պատճառով չդառնալ լրագրող, բայց չվերեց երկու տեղ միան իրար հետևից փորձեցի աշխատել, երկու տեղից էլ շատ արագ դուրս եկա, որտեղ տենց բացատրեցին, որ այս նյութը պետք չի, իսկ այն մյուս նյութը արժևոր անես, տենց էր, հա, ու ամնածանրը տարել էի մի դեպքը, երբ որ Բաղրամյան 26-ի դեմ մի եզդիական գյուղ հավաքվել էր պահանջելու, որ փոխեն գյուղապետին, ու ոնց էր ուղղակի նկարել այդ մի ակցիան, տենց ասեցին, չէ, մենք նախագահականի դեմի ակցիաները չենք լուսաբանում, ասեցի լավ։ Իմ կարծիքով, չի գիտեմ, ցանկացած ԼՄ-ի համար շատ կարևոր պիտի ներկայացնել հենց այն ամենաանտեսանելի փոքրամասնության բողոքը։ Մի ամբողջ գյուղ եկել հասել էր Երևան, ու ինձ ասում են, չէ, մենք դա չենք լուսաբանելու, որտեղ գտնվում է նախագահը, ՀՄԿ-ն էլ պիտի երազեր տենց նյութի մասին, բոլորը պիտի երազեին, տենց դուրս եկա, դրանց հետո ինչ փորձեցի լրագրող դառնամ, կյանքս վարի գնաց։ Մի կան Դանիելյան ասում էր, որ իրավապաշտպանը լինելը դա ինչ-որ հոգեվիճակ է ու ապրելու ձև, ես տենց չեմ կարծում, ես կարծում եմ, որ ուղղակի ինչ-որ իրավիճակներ են մեր մոտ լինում, երբ որ մենք ապրում ենք չմտածելով իրավապաշտպանության մասին կամ պայքարի մասին, ու արդյունքում դա ընդամենը ֆրոն դառնում է պայքար, դու որոշումներս կայացնում ոչ թե հանուն հասարակությանը, այլ որտեղ այլ կերպ չես կարա, ընդ վախենալու բան չի էլի ակտիվիզմը, ու ինչ-որ չեմ ուզում, որ ինքը լինի ինչ-որ փոքր խմբի պրոֆեսիա, որտեղ այն ինչ եղավ վերջի ամիսներին, այն ընթացքը, երբ որ համարյա բոլորը դարձան ակտիվիստ, համարյա բոլորը դարձան իրավապաշտպան, համարյա բոլորը դարձան լրագրող, այդ բերեց իրավիճակի փոփոխությանը, ինչքան նեղ շրջանակների մասնագիտություն է դա դառնում, ինչքան իրավապաշտպանություն դառնում է մասնագիտական աշխատանք, այդքան իմ կարծիքով քաղաքացիական հասարակություն թուլանում։